Միացյալ Նահանգների նախագահը ողջունել է Սենատի կողմից 95 միլիարդ դոլարի հավելյալ պաշտպանական ծախսերի մասին օրինագծի հաստատումը, որը նախատեսում է նաև շուրջ 60 միլիարդ դոլար Ուկրաինայի և 14 միլիարդ դոլար Իսրայելի համար։ Ջո Բայդենը ներկայացուցիչների պալատին ևս կոչ է արել անհապաղ քվեարկել նախագծի օգտին։ Այս օրինագիծը հստակ ուղերձ է ամբողջ աշխարհում մեր դաշնակիցներին, որ Ամերիկային կարելի է վստահել, հավելել է Բայդենը, ընդգծել. Ռուսաստանն Ուկրաինայով չի սահմանափակվի և հետագայում Վաշինգտոնն ու դաշնակիցները հնարավոր է ստիպված լինեն ավելի մեծ միջոցներ ծախսել Մոսկվային կանգնեցնելու համար։ Հատկանշական է, որ պալատի խոսնակ Մայք Ջոնսոնը հայտարարել էր, օրինագիծը չի դրվի ներկայացուցիչների պալատի քվեարկությանը, քանի որ դրանից դուրս են մնացել Միացյալ Նահանգների հարավային սահմանի ամրապնդման համար նախատեսված ծախսերը։ Ավելի վաղ Բայդենն էլ համոզմունք էր հայտնել, որ սահմանային անվտանգության և Իսրայելին ու Ուկրաինային աջակցության հարցերը պետք է առանձին դիտարկվեն։ Ջո Բայդենը նաև մեկնաբանել է Դոնալդ Թրամփի հայտարարությունն այն մասին, որ Միացյալ Նահանգները չի պաշտպանի այն երկրներին, որոնք չեն կատարի ՆԱՏՕ-ի նկատմամբ իրենց ֆինանսական պարտավորությունները։ Ավելին, նա կխրախուսի այդ երկրների դեմ Ռուսաստանի հարձակումները։ Սպիտակ տան ղեկավարի խոսքով Թրամփը վտանգավոր և ցնցող հակաամերիկյան ուղերձ է հղել աշխարհին, ըստ էության թույլ տալով Պուտինին հարձակվել ՆԱՏՕ-ի վրա։ Մեր պատմության մեջ որևէ նախագահ չի խոնարհվել ռուս բռնապետի առաջ, ես նույնպես դա երբեք չեմ անի, ասել է Բայդենը։ ՆԱՏՕ-ում Միացյալ Նահանգների դեսպանը հայտարարել է Վաշինգտոնում նախատեսված գագաթնաժողովում Դաշինքի երկրները Կիևին ուղերձ կհղեն, որ հստակ քայլեր են ձեռնարկում Ուկրաինայի Եվրատլանտյան ինտեգրման ուղղությամբ։ Ջուլիան Սմիթի խոսքով ՆԱՏՕ-ն նաև ցույց կտա Մոսկվային, որ կանգնած է Ուկրաինայի կողքին ու շարունակելու է աջակցությունը։ Միաժամանակ Պաշտոնյանը ընդգծել է, որ Կիևը հազիվ թե Հյուսիսատլանտյան Դաշինքին անդամակցության հրավեր ստանա մինչև 2024 թվականի ամառ։ Այնուհանդերձ, մենք դեռ 2008 թվականից ասում ենք Ուկրաինայի ապագան ՆԱՏՕ-ում է, շեշտել է Սմիթը։ Նրա խոսքով Եվրամիությանը և ՆԱՏՕ-ին միանալու համար Կիևը պետք է շարունակի բարեփոխումները։ Դաշինքի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգն էլ հայտարարել է ՆԱՏՕ-ի անդամ երկրների կողմից պաշտպանական արտադրությունն ապելացնելու և Ուկրաինային երկարաժամկետ աջակցություն ցուցաբերելու անհրաժեշտության մասին։ Պնդումները, թե Մոսկվան դիմել է Վաշինգտոնին ռուս-ուկրաինական հակամարտությունը սառեցնելու առաջարկով, կեղծ են, հայտարարել է Կրեմլի խոսնակը։ Դմիտրի Պեսկովն այսպես է մեկնաբանել Ռոյթերզի տեղեկությունն այն մասին, որ այդ հարցը Ռուսաստանը և Միացյալ Նահանգները քննարկել են միջնորդների միջոցով։ Ռոյթերզը նաև հայտնել էր, թե Վաշինգտոնը մերժել է ռուսական կողմի առաջարկը։ Պեսկովը նույնպես անդրադարձել է Թրամփի հայտարարությանը, նշել է, այդ մոտեցումը նորություն չէ և չի զարմացնում Մոսկվային։ Խոսելով Ռուսաստանի և Միացյալ Նահանգների միջև բանտարկյալների հնարավոր փոխանակման մասին, Պաշտոնյանը գծել է, նման թեմաները լրություն են սիրում։ Մերձավոր Արևելքում լարվածությունը պահպանվում է, Իսրայելա-Պաղեստինյան հակամարտության գոտում բախումները շարունակվում են։ Գազայի հատվածում խաղաղ բնակչության շրջանում զոհերի թիվը հատում է 28,000-ը, ավելի քան 68,000 մարդ վիրավորվել է։ Ցահալի խոսնակը հայտարարել է, որ շուտով կչեզոքացնեն Խան Յունիսում Համասի ռազմական ներուժը։ Գազայի հատվածի հարավային այդ քաղաքում վերջին շրջանում ամենաակտիվ մարտերն են։ Դանիել Հագարին հավելել է, որ ցահալը գործողությունները իրականացնում նաև Խան Յունիսի ստորգետնյա թունելներում, որտեղ իսրայելական կողմի համոզմամբ տեղակայված են Համասի զինյալներ։ Պաշտոնյան տեղեկացրել է, որ ցահալը շարունակում է նաև շարժման առաջնորդ Յայասինվարի որոնումները։ Լարված իրավիճակ է Իսրայել-Լիբան անսահմանին, իսրայելական դրատվամիջոցների տվյալով Հզբոլահը հրթիռակոծել է Իսրայելի հյուսիսային տարածքները, ինչի հետևանքով կան զոհեր և վիրավորներ։ Ցահալն էլ պատասխան հարվածներ է հասցրել Լիբանանի տարածքին։ Դիանա Գասպարյան, Լուրեր։